Ռուսականության տարածքային ստորաբաժանումների ծառայողներն ակտիվորեն շարունակում են բնակչության հետ բացատրական աշխատանք իրականացնել ապօրինի զենք-զինամթերքի կամավոր հանձնմանությամբ։ Արամոց գյուղի մի բնակիճ ռուսական գոտայքի բաժնում կամավոր հանձնել է Կալաշնիկովի գնդացիր, պայթուցիչներով F1 տիպի նռնակներով փամփուշտներ։ Ռուսականության Արարատի մարզային վարչության մասիսի Արարատի եւ Արտաշատի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում հիշալ ստորաբաժանումերում ապօրինի զենք-զինամթերքի կամ հազ նման դեպքեր են արձանագրվել Մասնավորապես Մասիսի բաժնում ղորցարանային համարով գալաշնիկովի ինքնադիքի եւ փամփուշտների Արարատի եւ Արտաշատի բաժիններում աթրճանակների եւ փամփուշտների Արցունավետը նաեւ օստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ու Սևանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանք Գավառում բնակվող Միտղամարտ մարզային վարչությունում կամավոր հանձնել է գալաշնիկովի ինքնադիք ու փամփուշտներ Լճաշեն Գյուղի մի բնակիչ էլ Սևանի բաժին է ել գորցարանային արտադրության Թմբուկավոր ցիջով նռնակ ու փամփուշտներ։ Ապորինի ողբոխ զենքզինամթերքի կամավոր հանձնման դեպքերին արձանագրվել նաեւ ոստիկանության վայոց ծորի մարզային վարչության ջերմուկի եւ վայքի բաժիններում։ Երկու դեպքում էլ քաղաքացիները կամավոր հանձնել են կարաշնիկովի ինքնաձիկներ, փամփշտատուփեր ու տարբեր դրամաչափի փամփուշտներ։ Ոստիկանության ախորյանի բաժնի ցարայողների բացատրական աշխատանքի արձանագրքում էլ ախորյան գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է տոստիպի հրացան ու տարբեր դրամաչափի Աշապատի բաժնի ցարայողների բացատրական աշխատանքը մուսալերում բնակվող Միկին՝ բաժնում կամավոր հանձնել է Արցախյան Ազատամարտին մասնակցած ու զոհված ամուսնութ Բուկավորա Տրճանակը, Պայթուցիչով Նռնակն ու Փամփուշտները։ Կրկին հիշեցնենք, որ Ապորինի Զենգզինամոթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ցարայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։